Գործարար Սամվել Ալեքսանյանի կինը շողերին ան Instagram-ի էջում շնորհավորանք է գրել որդու կնոջը ինքային ծննդյան օրվա առիթով։ Շողերին ան մասնավորապես գրել է. Ինգուլ ջան, աղջիկը երբ գալիս է քեզ հարս, դառնում է քո աղջիկը, քո տղայի կեսը, տան լուսավոր կետը։ Ինչու լուսավոր? Քանզի երեխան լույս է, իսկ նա դառնում է տան լույս բերող ուժը։ Ծնունդդ շնորհավոր, իմ աղջիկ, գրել է շողերին ան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։